անտառներում աշնան թափուր երբթաց խավարն է իջնում, երբ դաշտերում մեր կտխուր ցուրտ կամին է շառաչում։ Ամեն անգամ զգում եմ նոր զրույցն այս խեղճ պարավ մոր, և խորում եմ, թե արդյոք ուր մեզնից մոտիկ կամ հեռուն, որ անտերունջ խեղճին հիմա չարի ձեռքն է հալածում։ Չգիտեմ երբ և որ շենում իրեն որդու հարցիքով մի խեղճ պարավ մայր էր կենում ծանր ականջ կույր աչքով։ Ոտու ձեռից ընկած անճար հաց չտայր չէր ուզում, և որն ամբողջ նրանց համար աղոտքներ էր մրմնջում։ Ով ասում էր հարցն ամեն օր, մերդ բեր է մեր վրա, բանս թողած օրը բոլոր, փեշն եմ բռնել ես նրա, աչքան կուշտ, ինչքան որ տամ, միշտ անեցքը բերանին, նստել է մեր շնչի վրա, տար կորցրու ազատվին։ Այ կին, ինչ չարբանքը խոսես, մարդ էլ ծնող մորն էսպես, բայց ամեն օր կինն անողոր մամուսնու սիրտն էր կրծում, և խստաբար պահանջում էր իր չար կամքին գոհացում։ Ու մի օր էլ լացեց, ճչաց, պոկեց մազերը գլխից, վրա պրծավ դուրը բացեց, թե մորդ տար իմ տնից, թե ոչ հիմա դուրս կթռնի ու կձենե աշխարում, թե մարդն իրեն օր չի տալիս, թե ուրիշին է սիրում։ Թշվար մարդն էլ ճարը կտրած, վերցրեց մորը պարավ, անգութ հարսի աչքի առաջ պարկը դրեց ու սնարավ։ Գլուխը կոր ճամփա ընկավ, միտքը մռայլ ու խոլոր, սև ամպերից գիշերն իջավ, ճամփան մթին ու մոլոր։ Ուշ գիշերին հասավ անտառ, խոր ծմակում ծառի տակ, պարկը ձգեց, մորը անճար, ձգեց անտեր ու մենակ։ Աշնան քամին էր հետ սկլտում, գայլն էր տալիս կալանչին, ոտքը փոխեց, որ դառնա տուն, մոր ձայն ասավ ականջին։ Բերդաս վարով, աստված քեզ հետ, ոտքդ քարին թող չգա, որդիս վերցրու պարկը քեզ հետ, պարկը տանը պետք կգա։